պա ունեք, քանի հատ ունեք։ 197 Սուտ եք անհետ ասում, կորած է։ անհետ կորած, Տիկին, քանի կոռեկտ բարձրաստիճան, արտահայտվեք, ես ասում եմ, կոռեկտ քանի արտահայտվեք, բարձրաստիճան կոռեկտ սպա ունեք, արտահայտվեք։ բռնի անհետացած։ Ընդհանուր Դուք բռնի չեք իմացել։ անհետացածների թիվը Բարձրաստիճան սպա 197 եմ է։ ասում։ Ինձ Դուք համար չգիտեք։ ինձ համար բարձրաստիճան, ցածրաստիճան կապ Դուք, չունի։ հա, դուք, Որ անհետ դուք բռնի փորձեցիք անհետացած մեզ կոտորել, ում ձեզ կոտորել։ Դուք մեզ կոտորել եք, մի բան ունենք։ Մի րոպե, մի րոպե, մի Հանգիստ, հանգիստ, հանգիստ։ Մի րոպե, ապահովեք իմ խոսքը, ապահովեք իմ խոսքը։ Ուրեմն դուք փորձեցիք մեզ Դուք նախ կզացնել, կներկայանաք, մենք չենք կզել։ Դուք կներկայանաք, դուք կներկայանաք, դուք կներկայանաք։ Բժշկական գիտությունների թեկնածու որտեղ եք աշխատում դուք։ Որտեղ եք աշխատում։ Չէ, ասա, որտեղ եք աշխատում։ Մենք առողջության ապահովագրություն ենք ստեղծել, մենք պետություն ենք ստեղծել։ Ուրեմն, լսեք, լսեք ինչ, ի՞նչն եմ քանդում, ի՞նչն եմ քանդում։ Փորձեցիք մեզ կզացնել։ Դուք պետք է, եթե դուք ռոբն եք, մենք ձեզ կզացնելու ենք։ Եթե դուք ռոբն եք, ռոբին էլ ենք կզացնելու, Կալուգացուն էլ եմ կզացնելու, Գագոյին էլ եմ կզացնելու, Սերժին էլ եմ կզացնելու։ Եթե դուք ռոբն եք, ռոբին կզացնելու եմ, ռոբին կզացնելու եմ։ Հիմա եմ անել, կզացնել եմ և կզացնելու եմ։ Եթե դուք ռոբն եք, ռոբին կզացնել եմ և կզացնելու եմ։ Ես հայ եմ։ Ես հայ եմ, հայ ես, ես պետություն ունեմ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ձեր ռոբը գնդակահարել է, գնդակահարել է։ Ես չեմ գնդակահարել։ Ես հանի, ինձ էր ասած, ինձ ռոբը դուք, դուք, տասնյակներով ես բավարարչափով ձեզ լսեցի, բավարարչափով ձեզ լսեցի։ Կզած մարդիկ։ Ուրեմն, եթե դուք ռոբն եք, եթե դուք ռոբն եք, ռոբին կզացնելու եմ, ռոբը նստելու է, ռոբին սատկացնելու եմ, Կալուգացուն էլ եմ սատկացնելու։ Կալուգաց, դուք եք կզել, դուք եք որ փախել եք, փախել եք, ռոբը, մի րոպե, արի մի րոպե մի գնա, ռոբը Սերժը և մյուսները, ովքեր, մի րոպե, հանգիստ, լսեք, ես ձեզ լսեցի, դուք էլ ինձ լսեցիք, ես ձեզ լսեցի, ուրեմն այն մասկեքով, որ Ղարաբաղի ակցենտով խոսում են, դրանք փախածներն են, փախածները, Ֆերրարի ֆորսաժով փախել են պատերազմին, մեր երեխեքին էլ լքել են, մեր երեխեքին էլ լքել են, լքել են, Ռոբին էլ եմ կզացնելու, Սերժին էլ եմ կզացնելու, Կալուգացուն էլ եմ կզացնելու, Գագոյին էլ։ Մի լավ բան անեի, 8 տարի հնարավորություն Հեսա կասեմ, առողջության ապահովագրություն, թոշակ, բնակարան, մի միլիարդ, մի միլիարդ, մի միլիարդ։ Քո հետ խոսալու չունեմ, ես էլ Բան չեք եկել, ոչ, ոչ, կանգնեք, կանգնեք և պետք է լսեք։ Ես կանգնեք և ասում եմ, կանգնեք և լսեք, կանգնեք և ես ասում եմ, այն Ղարաբաղի ակցենտով մի րոպե, այն Ղարաբաղի ակցենտով, լսեք, լսեք, ես Ղարաբաղի ակցենտով որ մասկետով, մի րոպե լսի, մի րոպե սպասեք, Ղարաբաղի ակցենտով, մի րոպե սպասեք, Շատ լավ ես ճանաչում, Շատ լավ եմ մի րոպե, ճանաչում, իհարկե լավ եմ ասում եմ, ճանաչում։ Ռոբից կզացնելու եմ, Ռոբից կզացնելու եմ, չոքցնելու եմ, սատկացնելու եմ, Կալուգացուն էլ եմ կզացնելու, սատկացնելու եմ, չոքացնելու եմ, Ողորմելիներ։ Ողորմել են դուք եք։ Ու ասում եմ, այն տարի ինչ էիք անում։ Երկիր ենք սարքում, պետություն ենք սարքում։ Քանդել ես երկիրը։ Դուք եք քանդել, դուք եք քանդել։ Ղարաբաղով թալանել եք։ Եվ ես ասում եմ, այն Ղարաբաղի ակցենտով մասկավորվածները, որ բան են տարածում վիդեոն, դուք փախած լակոտներ եք, հանեք ձեր մասկեքը, հանեք ձեր մասկեքը, այս տահակներ, այ փախածներ, այ մեր երեխեքին հակառակորդի առաջ մենակ Ղարաբաղի ակցենտով մասկեքով վիդեո են տարածում, ասում ենք, դուք վախկոտ համբալներ եք, ովքեր փախել եք մարտադաշտից։ Հանեք ձեր մասկեքը, հանեք ձեր մասկեքը, Ռոբի լակոտներ, Սերժի լակոտներ, Գագոյի լակոտներ, Կալուկ, չոքցնելու եմ սաղիք, հատ-հատ մասկեքները կոխելու եմ համապատասխան տեղերը։ Իմացա։ Բարև ձեզ, պարոն վարչապետ։ Բարև։ Վարչապետ։ Մի հատ դրանից տուր։